իսկականից ամեն ինչ ամեն օր կարելի է նորից ու նորից սկսել ու այդ այնքան կարևոր գիտակցություն է, որ պետքա մեր հասարակության ամեն մարդու ոնց որ տեղ հասցնել։ Ես այն որ ոնց ասում գլուխս պայթում էր, երբ որ գալիս են մարդ, գալիս էին ու ասեն, գիտես, արդեն 60 եմ, կամ արդեն, չգիտեմ, արդեն 70 եմ, կամ արդեն 40 եմ։ Այ ես էի ուզում ասել, արդեն 40։ Ես չեմ ուզում հիմա ասած ինչ որ դերից խոսեմ, որ ես է տենց չեմ։ Ես էլ հենց ինքս ընդամենը մի քանի տարի առաջ ես արդեն 40 էի ու ես համակերպված էի, որ իմ մեջքը պետք է ամբողջ կյանքում ցավվի, որովհետև արդեն մի 5 տարի է ամեն օր ցավում էր ու ես հազար տեղ 1000 բան եմ արել ու չեր օգնում ու տենց ոնց որ լրիվ ոնց որ դրված էր դիագնոզը, տենց մանով էլի, որ հա տենց այնքան դիսկերը չգիտեմ ինչ, հենց տենց էլ պետք է լինի, մի քիչ տենց ձգի բան այդ օրվա թեթևությանը բան ու գալիս է, երբ որ դու այդ անընդհատ այդ ինֆորմացիան գալիս է սոցիումից կամ չգիտեմ ինքդ քո ֆիլտրերով անդադ դա վերցնում ես, հենց դա այդ ամրանում է մեջդ այդ համոզմունքը ու իսկապես հենց տենց էլ գնում է այդ ընկալումը ու քանի որ ես ինքս եմ իմ մեջ նաև այդ փոխել, հա, ոչ թե տենց ոնց որ հենց տենց էլ միշտ եղել է իմ կյանքը, չնայած ստացվել է տեխնիկապես, որ միշտ ինչ որ փուլերով ամեն ինչ որ նոր բաներ արել եմ անընդհատ, բայց չեմ համարում, որ ես էլ եմ նման մեկը եղել, որը որ ինչ որ կարծել եմ, որ ամեն ինչի իր ժամանակը, չգիտեմ, եղել է, որ ասել եմ օրինակ կմտածեի, որ օրինակ ես հագուստը արդեն ինձ չգիտեմ ինչ ու ես հիմա հետ եմ նայում մի երկու օր առաջ Լիլիթ Մելքոնյան, չգիտեմ, կհիշեք, հաղորդում էր դու փոքր եք ավելի ոնց որ ես ավելի հին եմ, բանը այդ ոնց էր կոչվում, կնոջ մի խոսքով լավ հաղորդումներից բաներ, հա չեք հիշի երևի, H2-ով ու տենց ինչ որ սկրինշոթ էր ուղարկել, որ այնտեղ հաղորդման հյուր էի ու սենց նայում եմ այդ մի 7-8 տարի առաջ, որ ես ինչ ծանր է, ես ինչ ծանր աուրա է, ես ինքս, այսինքն ոնց որ դու ստացվում է, ոնց որ միշտ կարելի է ու հենց այդ ինքս այդ փորձն եմ ուզում ասեմ, ոչ թե հենց ոչ թե տենց է ես եկեք, չգիտեմ ինչ, այլ հենց տենց ոնց որ